Այդ նույն բանն է, որ ես գամ ձեր տուն, իմ սիրելի գործընկեր, ձեր էլեկտրականությունը անջատեմ, ձեզ движок տամ։ Սա փաստորեն движок է։ Սա միջուկային движок, այսինքն ստացիոնար կայան, որը ի դեպ Ռուսաստանը կառուցում է մեր կողքը Թուրքիայում, կառուցում է, չգիտեմ ինչու է կառուցում, բայց նրանք տենց են որոշել։ Կառուցում է հզորագույն ատոմակայան, թուրքերին կարելի է, թուրքերի մոտ սեյսմիկ զոնա չկա, չէ՞։ Էս որ վերջի 10 տարվա ընթացքում էս սարսափելի երկրաշարժերը եղել են Թուրքիայում, երևի տենց բան չի եղել, չէ՞։ Երևի վտանգ չկա, չէ՞, Թուրքիայում։ Թուրքիայում կարելի է կառուցել, մեր մոտ չի կարելի։ Միթե մենք այսքան միամիտ ենք, ուրիշ բան չասեմ, որ չենք հասկանում, որ ստեղ ատոմակայանի էներգիայի հարց չի, ստեղ մեզ ենթարկելու հարցն է, որ մենք էլի սառենք 91-ի, 92, 93-ի պես սառենք, թուրքերից աղաչենք, որ մեզ էլեկտրականություն տան, գնանք մանումենտի ծառ կտրենք էլի։ Է չեք հասկանում, հա, որ ձեզ այլևս ծառ չկա, պարոն Խաչիկյան, էլ հնարավոր չի կտրել։ Այն մյուս կեսում կա, ձախից չկա, աջից էլ մի քիչ մնացել է, այս վերջերս նայել եմ, որ Երևանում է։ Այսինքն մեզ ուզում են движок տալ, իսկ մեր էլեկտրականությունը անջատել։ Դրա իմաստը ի՞նչ է։